1, 2, 3, 4, 5 Ես գալիս եմ փնտրելու Բուլ, Անկի, Զեր, Դո, Տրակ ու Կատյա Կարող եք չթաքնվել, ես ձեզ գտա Իսկ Իպոլիտն ուր է? Իպոլիտ, որտեղ ես? Ինչ տարօրինակ ծառ է, երեխաներ, այստեղ ինչ եք անում։ Մենք բահմատոցի ենք խաղում։ Տարօրինակ է, շատ տարօրինակ է։ Ով է հաշվում։ Բաց կթողնեմ անօթաչու սարքն ու կիմանամ, թե ինչ տարօրինակ բաներ են կատարվում մեր անտառում։ Լավ, տեսնենք, թե որ կոճակներ։ Վայ, սպասիր, կանգան, սպասիր, ուր, էй։ Ահա, Այստեղ ես, ես էլ ամենտեղ քեզ եմ փնտրում։ Հետաքրքիր է, Զերն ուր է կորել։ Չի կորել, խրվել է ծառի մեջ։ Պետք է օգնենք նրան։ Դիմացիր, Զեր, հիմա քեզ կփրկենք։ Տեսնենք, երևի ստիպված եմ փոխել մարդկոցը, կամ զսպանակները, կամ պտուտակները, կամ էլ բոլոր մասնիկները։ Ինչ։ Իրոք է, ուր է։ Դերա։ Սպասիր։ Ուր։ Հաշվարկներս մի փոքր սխալ դուրս եկան։ Համբերենք, ես հիմա նրան կազատեմ։ Մի կողմ քաշվեք, խնդրում եմ։ Մի տեսակ գլուխս պտտվում է, կարող եմ նստել։ Եթե մեկն էլ շրմփա այդքան կոշտ չի լինի։ Գիտեմ, թե ինչու մեզ մոտ ոչինչ չի ստացվում։ Որովհետև չենք նախաճաշել, Որովհետև առանձին ենք գործում, ոչ թե միասին Ես մի միտք ունեմ Տուրբոզավրեր առաջ Կփորենք այստեղ, բայց նախ տեղափոխենք ծաղիկը։ Տրակ, տար ընտեղ։ Հիմա օգնենք Տորին։ Տոր, քո շերեփն է պետք։ Տոր, ավելի խորը փորիր Անկի իջեցրու կերը, մեզ պարան է պետք Դո գնացինք Հաշիր
Աղսազերը չի, հետո էլի եղևդին այսքան երկար չէր։ Բռնվեցիր ճանաչի։ Էլի պահմտոցի եք խաղում։ Հեյ! Չեք պատկերացնի, թե գլխիս ինչ փորձանք էր եկել։ Ուրեմ ինձ համար հանգիստ։ Տես ինչ գտա։ Հա? Կոպեկ։ Սա ինչ-որ մեկինն է։ Արի տեղը դնենք։ Այս թփուտների մեջ ո՞նց են իրենց կոպեկը գտնելու։ Եթե ուզում եք, կարող եմ սկանավորել ու մատնահետքերով գտնել տիրոջը։ Սկանավորում, վերլուծում, մատնահետքեր չկան, գտածոյի մոտավոր տարիքը 300 տարի։ Ուրա! Մենք հին մետաղադրամ ենք գտել։ Արի էլի փնտրենք։ Մեկ էլ տեսավ լիքը թանկարժեք իրեր գտնենք, գանձե։ Մի խոսքով ոչ մի գանձ էլ չգտանք։ Ով ասաց, բոլոր իրերը շատ հին են ու արժեքավոր։ Ժամանակին այնտեղ մի գյուղ կար։ Իսկ այնտեղ կարող են գանձեր լինել։ Ով գիտի, բայց սրանք պետք է մասնագետները զննեն։ Ես ծանոթ հնեաբաններ ունեմ։ Հիմա կզանգեմ ու կխնդրեմ, որ պեղումներ կազմակերպեն։ Իսկ չի լինի մենք ինքնուրույն փորենք։ Պետք է շատ զգույշ գործել, որ գտածոները չվնասվեն։ Երանի հնեաբանները շուտ գան։ Մինչև նրանք հասնեն, գնացինք Կատյա։ Ուր։ Ոնց թե ուր։ Փորելու։ Շատ զգույշ։ Չխփես, խնդրում եմ, չխփես։ Բրավո։ Ընկերներ, շտաբ ձեր օգնությունն է պետք։ Մեզ մոտ պեղումներ են։ Բա գնդակը։ Հետո կգտնենք թրակ։ Չմոռանանք վերացնել թաքստոցը։ Ոչինչ չեմ տեսնում։ Դո, կանգնիր այնտեղ, խնդրում եմ։ Լուսավորիր։ Լավ է, բայց դեռ մութ է։ Անկի։ Գերազանց է։ Ուրեմն այսպես, տորը հանում է վերին շերտը, բուլը հողն է հեռացնում, ձեռն ամեն ինչ մանրակրկիտ նկարում է։ Իսկ ես։ Դու դրակ ամենադժվար գործն ես անելու։ Բայց ես նկարել չգիտեմ։ Սա փոշին մաքրելու համար է։ Պետք է շատ զգույշ աշխատել, որ ոչինչ չվնասենք։ Պատրաստ եք։ Այո։ Տուրբոզավրեր առաջ։ Գտա։ Ինչ գտար։ Արագ ցույց տուր։ Հիմա կիմանանք, թե ներսում ինչ կա։ Գիրք, այդքան բան, ինչ է իզուր փորեցինք։
Հեչ էլ իզուր չի։ Հին գրքերում անցյալի մասին արժեքավոր տեղեկություններ կան։ Գիրքը կտանենք տատիկին, իսկ նա կփոխանցի իր ծանոթ հնեաբաններին։ Տատիկ, իսկ գրքում ինչ կար։ Հիմա կպատմեմ, բայց նախ թխվածքը փորձեք։ Համից չես կշտանա։ Տատիկ, առաջ նման համեղ բաներ չէիր պատրաստում։ Որովհետև բաղադրատոմս չունեի։ Էդ ինչ բաղադրատոմս է։ Դա շատ հին բաղադրատոմս է։ Այսպիսի թխվածք կերել են մեր տատիկների տատիկներն ու պապիկների պապիկները։ Իսկ որտեղից ես գտել։ Մի շատ հին խոհարարական գրքից։ Ահա թե ինչ գիրք էր։ Իզոք որ, իսկական գանձ։ Եթուր, ֆուտբոլ չխաղանք։ Չես տեսնում զբաղված ենք։ Չհարցնես, թե ինչ ենք անում, գաղտնիք է։ Տուգանային արված, հրում պոչով, ատամներով խաղ։ Դե լավ, որ այդպես է, ես էլ շատ հեռվից կվազեմ։ Տեսեք, մենք հրթիռ ենք կառուցել։ Բայց սա տատիկի սայլակն է։ Առաջ սայլակ էր, իսկ հիմա հրթիռ է։ Ինչ ես անում, կջարդես։ Շատ լավն է, կարող եմ վարել։ Չէ, միայն մենք կարող ենք հրթիռը վարել, իսկ դու չես կարող։ Ինձ թվում է դուք շատ ագահ եք։ Գնացինք էստեղից։ Հեչ էլ ագահ չենք, ուղղակի զգուշավոր ենք։ Իսկ հիմա նկարվենք։ Այդպես։ Հույակապ է, հիմա էսպես փորձենք։ Թակ, դու շատ ծանր ես, դա վտանգավոր է։ Արգելակիր թրակ, արջևում ճահիճ է։ Վայ, արգելակների մասին չէինք մտածել։ Օգնեցեք, թրակը ճահիճն է ընկել։ Թրակը փորձանքի մեջ է, տուրբոզավրեր առաջ։ Ես կփրկեմ քեզ։ Չէ, չստացվեց։ Ժամանակ կորցնել չի կարելի, նա կխեղդվի։ Անկի, գցիր պարանն ու կերովդ նրան դուրս քաշիր։ Պարզ է։
Կատյա, արագ վերցրեք կերն ու պարանը փաթաթեք ծառին։ Դիմացիր տրակ, գալիս եմ, կերը գցեք։ Պարզ է, ես գիտեմ, թե ինչ պետք է անել։ Տոր, դու կօգնես մեզ։ Անկի, քաշիր։ Շնորհակալ եմ, որ ինձ դուրս բերեցիք ճահճից։ Տուրբոզավրերը միշտ սլանում են օգնության։ Կամ էլ թրջուկ։ Ես 2 հատ էլ կուտեմ հանգիստ։ Իսկ ես 3։ Չէ, քո մեջ 3 արքայախնձոր չի տեղավորվի։ Ես էլ շատ դանդաղ կուտեմ։ Ասեք մի շաբաթ։ Ափսոս, որ մի հատ էր։ Շատ համեղ էր։ Ինչ? Համեղ ու մի հատ? Արքայախնձոր, տատիկներ գնել։ Բանջարեղեն է կամ էլ միրգ։ Խայտաբղետ արքայախնձոր, խոտանման բույս։ Համացանցում է գրված։ Ինքս եմ կարդացել։ Ես էլ եմ խոտանման բույս ուզում։ Ես էլ։ Այո, բոլորս էլ ուզում ենք։ Էլ արքայախնձոր չկա։ Բա որտեղ է։ Մենք ենք կերել։ Այդպես էլ գիտեի։ Մի բան մտածեցի, մեր արքայախնձորից տերևներ են մնացել, կարող ենք տնկել ու նոր արքայախնձոր աճեցնել։ Տերևներ։ Որտեղ են։ Բերեք շտապ տնկենք։ Այստեղ արքայախնձոր չի աճի, պայմաններ են պետք։ Ախ։ Ուրեմն կստեղծենք։ Ջերմություն է պետք ու շատ ջուր։ Մենք ջերմոց կկառուցենք։ Սա Լեոպոլդ II արքայի պալատական ջերմոցն է։ Կարող ենք կրկնել։ Բայց սա հսկայական պալատ է։ Հետո ինչ։ Մենք Լեոպոլդից ինչով ենք պակաս։ Արձաններն էլ են լինելու։ Տրաքին կկանգնեցնենք կոճղի վրա։ Կլինի արձան։ Դե հերիք է, արձաններ պետք չեն։ Պալատը կկառուցենք ժամանակակից նյութերից։ Մետաղյա խողովակներ են պետք, ապակի։ Բայց որտեղից ենք ճարելու։ Գյուղի եզրին նոր տուն են կառուցել ու լիքը շինարարական աղբ է մնացել։ Ճիշտ է, տատիկն էլ բողոքում էր։ Երբ են սա այստեղից հավաքելու։ Հա, մենք էլ կհավաքենք, արքայախնձորն էլ կտնկենք։ Տուրբոզավրեր առաջ։ Հետաքրքիր է, ես կասեի շատ հետաքրքիր է։ Ռակ, պատրաստիր հիմքը։ Տոր, փխրեցու հողն ու լճի ուղությամբ խրամատ փորիր։ Թրակը կշարի խողովակները, դրանք ջրելու համար են։ Տուրբոզավրեր առաջ։ Աչ, ձավ, չէ աչ։ Էնպես լավ է։ Շատ լավ է։ Իսկ ես էլ եմ ուզում օգնել։ Դու մեր գլխավոր շտաբը կլինես։ Աչ, այ այդպես։ Շատ լավ, բարձրացրում ես։
Տրակ, հիմա կոր ձողերը պետք է խրես հողի մեջ։ Տոր, խրամատը կփորես մինչև լճակը, բույսերին ջուր է պետք։ Ես գոհ եմ։ Շատ էլ նման ստացվեց։ Ուռա! Մեզ մոտ ամեն ինչ ստացվեց։ Բա տերևները երբ ենք տնկելու։ Երբ։ Հենց այսօր էլ կտնկենք։ Իսկ արքայախնձորը երբ է աճելու։ Վաղը, հա։ Չէ, Զեր, պիտի մի քիչ սպասես։ Ոչինչ, ես պատրաստ եմ։ Կջրեմ, կխնամեմ ու կսպասեմ։ Ես քայլերի ձայն եմ լսում, թաքնվեք։ Էս ինչ է։ Որտեղից հայտնվեց այս հրաշքը։ Մենք էլ չգիտենք։ Եկանք, տեսանք էս տեղը։ Երևի ոչ մեկինն էլ չի։ Իրոք, շատ լավ է։ Տեսնում եմ արքայախնձոր է կաճեցնում։ Ես էլ լոլիկ կտնկեմ։ Լիքը տեղ կա։ Ահա, հիմա էլ լոլիկ պիտի ջրեմ։ Գոնե արքայախնձորի պես համեղ է։ Դուրս եկեք, մարդ չկա։ Ոյ, երկաթուղի։ Եկեք գնաց քաղանք, բայց ես ամենագլխավորն եմ։ Չէ, ես եմ ամենագլխավոր գնացքը։ Չէ, գլխավորը ես եմ։ Լեսերի վրա խաղալ չի կարելի, վտանգավոր է, կարող է գնաց կանցնել։ Իսկ ես ճանապարհով ուր կհասնես։ Հենց այստեղ էլ կհասնես, բայց մյուս կողմից։ Երկիրը կլոր է, չէ։ Այ, երաժշտական ճոճանակ։ Դա ոչ թե ճոճանակ է, այլ ուղեկալ։ Փակվում է այն ժամանակ, երբ գնացք է գալիս։ Այստեղ խաղալը շատ վտանգավոր է։ Գնացքը։ Գնացքը։ Հարցնենք Պետյայից ու Կատյայից, թե ռելսերն ուր են տանում։ Իպոլիտ, գնացքս տեղը դիր։ Ուռա! Ես հաղթեցի, հաղթեցի։ Ասում էի, չէ, գնացքները շրջանաձև են գնում։ Երկաթուղին տարբեր քաղաքներ է իրար կապում։ Տո։ Իմ գնացքն ամենաարագն է, նրան ոչ մեկը չի հասնի։ Չէ, իմն ավելի արագ է։ Տես, ես հաղթում եմ։ Ուռա! Տեսար, իմ գնացքն ամենաարագն է։ Չէ, Տրակ, դու խարդախ ես, կամուրջն ինչու կոտրեցիր։ Խարդախնով է, ես։ Հիմա էլ վիճեցին։ Տրակ, պետք է հաշտվես ձեռի հետ։
Ընկերներ, մեծ կամուրջն է կոտրվել։ Դա ես եմ արել։ Սարից մի կտոր է պոկվել և կամրջի հիմքը կոտրել։ Կամուրջը նորոգելու ժամանակ չկա, ինչ անենք։ Ես գիտեմ ինչ անել։ Ապրես, Թրակ, եկեք կամուրջը սարքեն, քանի մյուս գնացքը չի եկել։ Թրակ, հիմքերը շարիր։ Տոր, դրանց համար փոսեր փորիր։ Անկի մանրախիճ բեռնիր։ Տուրբոզավրեր, առաջ։ Արի հաշտվենք։ Իհարկե, բայց ես մեկ է ամենարագն եմ։